Բարևս ես հարգելի ընկերներ։ Ես քիչ առաջ նայում էի Հայաստանի վարչապետի այդ Վանաձոր լոռումած, որտեղ ինքը մի քանի ուշագրավ հայտարարություններ էր անում, և ես դրանց ուզում եմ անդրադառնալ, և այդ համատեքստում ուզում եմ նաև մի քանի հարցերի մասին ձեզ հետ խոսել։ Վարչապետը լորու մարս կատարած այսի ժամանակ ասում էր, որ զինված ուժերի բարձր դասը, ովքեր մի քանի շաբաթ առաջ, մի քանի ամիս առաջ պահանջում էին վարչապետի հրաժարականը, արդեն հանգրվանել են Ռոբերտ Քոչայանի և Սերժ Սարգսյանի գրասենյակներում և դարձել են Ռոբերտ Քոչայանի ու Սերժ Սարգսյանի բուկլետ բաժանող։ Ես անձամբ բուկլետ բաժանելու մեջ վատ բան չեմ տեսնում, եթե դու կիսում ես բուկլետի մեջ գրված թեզերը։ Ինքս որև է անգամ բուկլետ չեմ բաժանել, բացի 2016 թվականին քաղաքապետի ընտրությունների ժամանակ ին իսկ գրած բուկլետներից։ Այսինքն, եթե դու կիսում ես բուկլետի մեջ գրված թեզերը և բաժանում ես դա, այդտեղ ամոթ բան չկա։ Այսինքն, եթե չես կիսում բուկլետի մեջ գրված թեզերը և բաժանում ես այդ բուկլետները, սա արդեն մեծագույն ամոթ է։ Հիմա այս հարցի վերաբերյալ ես ուզում եմ վարչապետին հարց տալ։ Եթե դու բուկլետ բաժանելը ամոթ ես համարում, ապա ինչու ես դու ժամանակին բաժանում Համբարձումյան Արթուրի գրած բուկլետները։ 2016 թվականին բուկլետներում գրած որևէ թեզ Փաշինյան Նիկոլը իրականություն չի դարձել։ Այսինքն ստացվում է, որ նա բուկլետները բաժանում էր ստիպված։ Այսինքն ստացվում է, որ Փաշինյան Նիկոլը չկիսելով բուկլետի մեջ դրված գաղափարները բաժանել է իր նախարարի հետ այդ բուկլետները։ Սա մեծագույն ամոթ է ոչ միայն Փաշինյանի համար, այլ նաև ցանկացած տղամարդու համար։ Բաժանես մի բան, քաղաքացուն հասցնես մի բան, որին դու չես հավատում։ Ու ի միջայլոց, երբ որ ես ԿՊԱ-ական բարձրաստիճան պաշտոնյաներին ժամանակին ասում էի, բա գոնե մի թեզ իրականություն դարձնեիք այդ գրած բուկլետներից, գալիս էիք ձեր շատերդ ընտանիքներով այդ ամենն էիք բաժանում, ինձ ասում էին, որ լավ չեմ ուզում ասել ինչ էին ասում։ Այսինքն, ինչ է իմ ասածը, ինչ է իմ ուզածը։ Փաշինյան Նիկոլ, եթե դու բուկլետ բաժանելու մեջ ամոթ բան ես տեսնում, և այդ տոնայնությամբ, այդ խոսքերով, այդ մտքերով դու փորձում ես մեղադրանք ներկայացնել զինված ուժերի Գենշտաբի նախկին ղեկավարներին, որոնցից շատերը առ այսօր դեռ իրավական առումով գործող պաշտոնյաներ են, դու ինքդ հետ նայիր քո երեք չէ առաջի օրվա կենսագրությանը, այ բուկլետ բաժանող։ Սա առաջին այսպես թեման, որի մասին ես ուզում էի խոսել, կիսահարց, կիսապնդում ստացվեց։ Երկրորդ, ես ընդհանրապես ուզում եմ հասկանալ Հայաստանի Հանրապետությունում լիբերալներ կան թե ոչ քաղաքական դաշտում։ Ես ուզում եմ հասկանալ Հայաստանի Հանրապետության քաղաքական դաշտում ազգայնականներ կան թե ոչ, քաղաքական դաշտում անարխիստներ կան թե չկան, քաղաքական դաշտում սոցիալիստներ կան թե չկան։ Ինչու եմ այս հարցը տալիս։ Եթե կան ազգայնականներ, ապա շատ կուզենայի իմանալ, որտեղ էին ազգայնականները, երբ 3 տարի Հայաստանի վարչապետը պղծում էր ազգային արժեքները։ Ընտանիքից սկսած, եկեղեցով վերջացրած։ Եթե Հայաստանի Հանրապետությունում կան լիբերալներ, ապա ես ուզում եմ իմանալ, որտեղ էին լիբերալները, երբ ինքը ամեն օր ոտնարում էր քաղաքացիների իրավունքները։
Որտեղ էին լիբերալները, երբ այս մարդը Հայաստանի Հանրապետության ներսում փորձում էր կառուցել ֆաշիզմ։ Որտեղ էին լիբերալները, երբ այս մարդը 44 օրյա պատերազմի ժամանակ իր ստորությունը իրականացնելու համար փակում էր մարդկանց բերանները։ Կան սոցիալիստներ Հայաստանի Հանրապետության քաղաքական դաշտում։ Ես կուզենայի իմանալ, եթե կան սոցիալիստներ, ապա որտեղ էին այդ սոցիալիստները այն ժամանակ, երբ որ ինքը գաղտնի հրամաններով բարձրացնում էր իր շրջապատի աշխատավարձը, գաղտնի հրամաններով շրջանցելով ազգային ժողովը։ Որտեղ էին սոցիալիստները, երբ այս մարդը այսպես ասած ռեկետ էր անում, վերցնում էր հարուստներից ինչ-որ գումարներ և մտցնում էր իր կնոջ ֆոնդերը։ Որտեղ էին սոցիալիստները, որտեղ էին Հայաստանի Հանրապետության անարխիստները քաղաքական դաշտի, երբ այս մարդը փորձում էր և դատական և օրենսդիր իշխանությունները ամբողջությամբ կենտրոնացնել իր ձեռքում։ Որտեղ էին անարխիստները։ Այսպես մեղադրական կիսահռետորական էլի հարց ստացվեց։ Ընդհանրապես ինքնակնդատությունը իմ կարծիքով հիմա ամենալավ բանն է, որով կարող է զբաղվել Հայաստանի հայ քաղաքական միտքը։ Եվ եթե մենք մեր կաշվից դուրս չգանք և չնայենք կողքից մեզ, թե մենք ինչ կենթանի ենք դարձել, երբեք Հայաստանի Հանրապետությունը և հայ ազգը չի վերացնում։ Մի այսպիսի հարց եմ ուզում ես տալ։ Ուրեմն շատ դեպքերում մենք ասում ենք, նաև ես եմ ասում, թե կարծես թե հայ ազգը ազգի այն մասը, ում անմիջապես չի կպել արցախյան ողբերգությունը, չի գտնվում սքի մեջ։ Եվ հետո ինքս իմ հարցին հարցով պատասխանում եմ։ Ուրեմն Հայաստանը գենդերային աբորտների թվով, գենդերային աբորտների մակարդակով աշխարհում զբաղեցնում է 3-րդ տեղը. Հնդկաստան, Չինաստան և Հայաստան։ Ինչ է գենդերային աբորտը։ Սա մի հանցագործություն է, որը մայրը կատարում է իր դստեր, չծնված դստեր նկատմամբ։ Եվ եթե բոլշևիզմը սպանում էր այն մարդկանց, ովքեր իրենց կյանքի ընթացքում որոշակի օրեն իրենց գործողությունների արդյունքում հարստացել էին, և եթե ֆաշիզմը ու նացիզմը սպանում էր ըստ ազգությունների, գենդերային աբորտը բոլշևիզմի և ֆաշիզմի գերադրական աստիճանն է։ Եվ հայ ազգը տարիներ շարունակ զբաղված եղել այդ հանցագործությամբ։ Հայ ազգը ուզում էր ցույց տալ, որ ինքը տղա սիրով ազգ է, և Աստված ցույց տվեց մեզ, որ մենք տղայլ չենք սիրում։ Ընդհանրապես, եթե ազգը աղջիկ չի սիրում, ինքը չի կարող նաև տղա սիրել։ Այսինքն տարիներ շարունակ հայ ազգը զբաղված է եղել ֆաշիզմի ամենակեղտոտ ձևերից մեկով։ Սա ասում է, սա այս պրիտենզիան ներկայացնում է այդ մարդկանց, մի մարդ, ով երեք աղջիկ ունի, և դա Աստված նաև կունենա 4-րդը։ Ահա ինչու է ազգը այսպես հանգիստ տանում և արցախյան ողբերգությունը, և հազարավոր տղաների մահը, որովհետև տարիներ շարունակ այդ մարդիկ զբաղված են եղել այլ հանցագործությամբ։ Իմիջայլոց այստեղ մի բան հավել են։ Երբ որ մենք խոսում ենք ազգայնականության մասին, երբ որ մենք խոսում ենք ազգայնականության բացակայության, անարխիզմի բացակայության մասին, լիբերալիզմի բացակայության մասին, սոցիալիզմի բացակայության մասին, պետք է հավելել, որ երբ Փաշինյանը ասում էր, երբ Փաշինյանը փորձում էր իր իշխանությունը տարածել նաև Արցախի վրա, և այստեղ էր, որ անարխիստները պետք է իրենց խոսքը բարձրացնեին, որովհետև ինքը փորձում էր բոլոր իշխանության ճյուղերը կենտրոնացնել իր ձեռքում,
եւ ինքը նաեւ փորձում էր իշխանությունը տարածել Արցախի վրա, նա մի հետաքրքիր թեզ էր ասում, որը մենք սխալ ենք հասկանում. Նա ասում էր, որ Արցախյան հարցը կլուծվի այն ժամանակ, երբ որ այն ընդունելի լինի հայերի համար, հայ ժողովրդի համար, Արցախի ժողովրդի համար եւ Ադրբեջանի ժողովրդի համար. Եվ քանի որ նա այստեղ եւ անախիստները պետք է խոսեին եւ լիբերալները պետք է խոսեին, նու խոսողներ շատ են եղել, բայց ինստիտուտների մասին է խոսքը, խոսքը հեղինակություն ունեցող եւ ազդեցություն ունեցող մարդկանց մասին է։ Ինքը ասում էր, որ այդ հարցը պետք է լուծվի այն ժամանակ, երբ որ հայ ժողովրդին ձեռք կտա Արցախի ժողովրդին, հետաքրքիր է, չէ՞, հայ ժողովրդը եւ Արցախի ժողովուրդը տարանջատում էր եւ Ադրբեջանի ժողովրդին։ Եվ մենք սխալ ենք հասկանում իր ասածը։ Մենք սխալ ենք հասկանում, որովհետև հիմա այս պահին վստահաբար կարելի ասել, որ Փաշինյանը իրականացրել է իր գաղափարը։ Որովհետև հայ ժողովուրդ ասելով ինքը ի նկատի ուներ առաջին հերթին իրեն, որովհետև ինքը նույնականացնում էր իրեն հայ ժողովրդի հետ, ինքը նույնականացնում էր իրեն պետության հետ, իսկ իրեն այս իրավիճակը ամբողջությամբ ձեռ է տալիս։ Եվ ինքը նաև նույնականացնում էր հայ ժողովրդին այն մարդկանց, ովքեր իրեն հավատում են եւ վստահում են։ Ահա դա էր հայ ժողովուրդը։ Եվ ահա ինքը ամբողջությամբ իրականացրեց իր գաղափարը։ Այն մարդիկ, ովքեր չէին հավատում սրան, դա հայ ժողովուրդ չէր։ Հայ ժողովուրդը Հայաստանի Հանրապետության հպարտ քաղաքացիներ ըստ այս մարդու հիվանդ երևակայության։ Եվ միայն ամիսներ հետո, տարիներ հետո նոր կարծես թե Հայաստանի Հանրապետությունում հասկացվում է, թե ինքը ժամանակին ինչ է ասել։ Ես ուզում եմ խոսել պատասխանատվությունից։ Պատասխանատվություն, որից հայ ազգը մեծամասամբ կարելի ասել, եւ հայ ազգի քաղաքականների տան մեծամասամբ զուրկ է։ Քաղաքական դաշտում պատասխանատվություն որպես այդպիսին երբեք չի եղել կամ համարյա երբեք չի եղել։ Մենք տեսանք, ինչպես ընդդիմությունը պրավալի ենթարկեց, ֆիասկոյի ենթարկեց այն ցասումը, որը կար Փաշինյանի հանդեպ։ Եվ մենք տեսնում ենք, որ որևէ պատասխանատվություն չկա այդ հարցում ընդդիմության կողմից։ Ու առհասարակ, երբ որ պատասխանատվությունը փոքր է, մարդիկ ավելի մեծ հոժարակամությամբ են վերցնում պատասխանատվությունը։ Երբ որ մեղքը փոքր է, մեղքի բաժինը փոքր է, ավելի մեծ հոժարակամությամբ են վերցնում մեղքի բաժինը։ Երբ որ մեղքը մեծանում է, հավանականությունը պատասխանատվությունը վերցնելու իջնում է։ Հիմա այն մարդիկ, ովքեր փոքր հարցերում մեղք չէին վերցնում, պատասխանատվություն չէին վերցնում, խոսքս ընդդիմությանն է վերաբերում, պահանջում են, որ Փաշինյանը պետք է այս արցախյան եւ հայկական ողբերգության համար պատասխանատվություն վերցնի։ Հարց. Ինչու՞։ Իսկ դուք կվերցնեիք, եթե լինեիք Փաշինյանի տեղը։ Ինչ որ թե կասկածում եմ։ Ես մի թեմայի մասին եմ ուզում խոսել։ Փաշինյանը, երբ որ քննադատում է նախկին իշխանություններին, նա օգտագործում է թալանել են, գողացել են եւ այլ բայեր։ Այստեղ հարցը կայանում է հետեւյալում. նախկին ոչ ճիշտ փնթի կառավարումը, նախկին այսպես կոչված թալանը եւ նախկին թալանի դեմ, նախկին այդպես փնթի կառավարման դեմ Փաշինյանը պայքարել է, թե Փաշինյանի պայքարը նախկին իշխանությունների դեմ զուտ եղել է բուտաֆորիկ ձևով։ Փաշինյանը նախկինների թալանից օգտվել է, թե Փաշինյանը նախկինների թալանից չի օգտվել։ Նախկինում, որ Հայաստանի Հանրապետությունում եղել է դասալքություն, Փաշինյանի թիմակիցները փողով բանակից ազատվել են, թե պայքարել են դրա դեմ։ Եվ երբ որ այս հարցերին մենք փորձում ենք համապարփակ պատասխան տալ, մենք տեսնում ենք, որ
Փաշինյանը ոչ թե չի պայքարել, ոչ միայն չի պայքարել, իրականում չի պայքարել նախկինում Հայաստանի Հանրապետությունում տեղի ունեցած հորի պարտքերի դեմ, այլ ամբողջապես ընդունել է եւ սնվել է եւ օգուտներ է քաղել այդ վատ պարտքերից։ Այս մարդիկ շատ լավ պահել են իրենց ընտանիքները այդ փողերով։ Այս մարդիկ օգտագործել են այդ իրենց կապերը եւ բանակում չեն ծառայել։ Այս մարդիկ օգտագործել են իրենց կապերը եւ պաշտոններ են ստացել եւ հիմա խոսում են նախկինում տեղ գտած վատ բաների մասին։ Այսինքն, հարգելի քաղաքացիներ, այս մարդը ոչ թե սխալ է գնահատում նախկինը, այլ այս մարդը ընդհանրապես նախկինի մասին խոսելու իրավունք չունի, որովհետև ինքը ամբողջապես օգտվել է այդ վատ բարձքերից։ Եթե ձեզանից մեկը խոսեր դրա մասին, հենց նորմալ էր։ Բայց Փաշինյան Նիկոլը, ով իր ընտանիքի բարեկեցությունն է ապահովել, Փաշինյանի տեղակալները, ովքեր օգտվել են իրենց հնարավորություններից եւ պետության նկատմամբ պարտավորությունները չեն կատարել, խոսում են վատ բարձքերից, խոսում են թալանից եւ խոսում են դասալքությունից։ Արադ Միրզոյանը եղել է նախկին ռեժիմի հատուկ ծառայության գործակալը եւ այսօր խոսում է նախկին ռեժիմից։ Հիմա դուք մտածեք, Փաշինյանը եւ իր կամպանիան, Փաշինյանը եւ իր շայքեն իրավունք ունեն խոսելու նախկինում Հայաստանի Հանրապետության տարածքում տեղ գտած կառավարման համակարգում տեղ գտած վատ երևույթներից, թե չունեն։ Ինձ մի հարց է նաև հետաքրքրում, շատ։ Հայաստանի Հանրապետությունում Փաշինյանը խախտեց բոլոր գրված եւ չգրված նորմերը, սկսած սահմանադրությունից վերջացրած նրանով, որ իրենք խախտեցին չգրված այնպիսի նորմեր, որոնք ստիպում էին էթիկայի այնպիսի նորմեր, որոնք ստիպում էին եւ որոշակի արժե համակարգ էին ստեղծում, թե ինչպես պետք է հայ տղամարդը իրեն պահի գերեզմանոցում։ Ու իմիջիայլոս խոսքը չի վերաբերում Երևանում տեղի ունեցածի, խոսքս վերաբերում է այն այլանդակությանը, որը տեղի ունեցավ Շիրակ գերեզմանատանը մեկ տարի առաջ, երբ Փաշինյան Նիկոլի թիմակիցներից մեկը նկարել էր օտար մարդու թաղումը, որտեղ մարդիկ դիմակով չէին, եւ դա ուղարկել էր Փաշինյանին, որպեսզի ինքը, այսպես բացասական տոնայնությամբ, մեղադրական տոնայնությամբ դա հրապարակեր։ Փաշինյանը խախտել է բոլոր նորմատիվ իրավական ակտերը սահմանադրությունից սկսած, բայց դա չի խախտել կամ մասամբ է խախտել բանկային գաղտնիքի մասին օրենքը։ Ինչու՞։ Ինչու՞ Փաշինյանը ամբողջապես չի խախտում բանկային գաղտնիքի մասին օրենքը, խախտելով բոլոր նորմերը։ Հետաքրքիր է։ Եվ վերջում մի հատ այսպիսի հարց եմ ուզում տալ։ Դուք գիտեք, որ Մերձավոր Արևելքում, Սուրբ Հողում, ու Սուրբ Հողը, ես պատկերավոր ասած, այն տարածքն է, որ ընկած է միջերկրական ծովից մինչև Հորդանանի ձախ ափը, այդ տարածքում պատերազմ է, կոնֆլիկտ կամ մեծ չլուծված արաբների եւ հրեաների միջև, եւ ժամանակ առ ժամանակ այդ կոնֆլիկտը թեժանում է։ Ինձ մի հարց է հուզում։ Ես վերջերս 50 հոգու այդ հարցը տվել եմ, 50 հոգու ուղի, ու արդյունքների մասին չեմ ուզում ասել, որովհետեւ իմ կարծիքով շատ խիստ ոչ գողացուցիչ արդյունքներ ստացվեց, եւ այս հարցը նաեւ ես ձեզ եմ ուզում տալ։ Դուք ի՞նչ եք կարծում, Երուսաղեմը, ու հիմա մենք շատ ենք, չէ՞, խոսում, Շուշին հայկական է, ադրբեջանական է, չէ՞, այդ հարցը տալիս են, ու կարծես թե այն մարդիկ, ովքեր ասում են, որ Շուշին հայկական է, ուրեմն բան է, էլի, սկզբունքայնության եւ իմաստության ռահվիրա է այն մարդը, ով ասում է Շուշին հայկական է, իսկ այն մարդը, ով ասում է, որ Շուշին ադրբեջանական է, դավաճան է։ Ես շատ կուզենայի, որ Շուշին լիներ թեկուս ադրբեջանական, բայց լիներ հայկական զինված ուժերի վերահսկողության տակ։
Բայց դրա մասին չեմ ուզում խոսել։ Այստեղ սկզբունք հայություն եւ որևէ բան չկա։ Ինչպես էլ պատասխանեմ։ Ինչքան էլ լրագրողները ուզենան դրանից սենսացիա սարքել։ Ես ուրիշ բանի մասին եմ ուզում խոսել եւ հարցնել ձեզ։ Ըստ ձեզ Երուսաղեմը արաբական է թե հրեական։ Եթե դուք հնարավորություն ունենայիք այդ հարցը լուծելու, այդ հարցը կլուծեիք հոգուտ արաբների, թե հոգուտ հրեաների։ Այդ հարցը դուք կլուծեիք հոգուտ Խամասի, թե հոգուտ Ցախալի։ Այդ հարցը դուք կլուծեիք հոգուտ իսլամական ջիհադի, թե հոգուտ Ցախալի։ Ահա, այն ինչ ուզում եի այսօր ասել։ Եվ վերջում, Վերադառնալով Փաշինյանի այսօրվա այցին Լոռու մարզ։ Ես շատ կուզենայի այն մարդիկ, ովքեր Փաշինյանի հետ հանդիպում են, այն գյուղացիները հատկապես, ովքեր Փաշինյանի հետ հանդիպում են, ողջունի խոսքեր են ասում, ես շատ կուզենայի իրենց հարցնել, եթե օրինակ ձեզ մարզպետարանից զանգեին եւ կամ գյուղապետարանից զանգեին ու ասեին, որ ձեր գյուղը այցելելու Իլհամ Ալիևը, ասենք, եւ պետք է իրեն դիմավորել, դուք նույնպես իրեն կդիմավորեիք, թե չէիք դիմավորում։ Եթե ձեզ զանգեին ասեին, որ գյուղ է գալիս, կամ ասենք 15 տարի առաջ զանգեին ասեին, որ գյուղ է գալիս Աբուլֆազ Էլչիբեյը կամ Մութալիբովը, դուք էլի կդիմավորեիք այդ մարդկանց աղով, հացով, թե այնուամենայնիվ ձեր մեջ կունենայիք տղամարդկություն, ընդհանրապես մարդկություն եւ կհրաժարվեիք գյուղապետի կամ մարզպետարանի ինչ-որ մի աշխատողի ցուցումը կատարելուց։ Լավ եղեք, հարգելի ժողովուրդ, թող Աստված օրհնե Հայաստանը։ Stay soon.